Bari Eco, Arpigian. Doresc, doresc. Իրականում ես որ մեզ ասեն, որ մեզ լսում են, որ հանգիստ կսեմ, հա, եթերը, բայց ուզում եմ քիսվեմ, որ ընդհանուր ինչ-որ միտումները, որ նայում ես, կարծես թե միտումները նույնն են, որ իրոք բոլոր մասնագիտությունները փոխվում են, բայց ամեն մասնագիտություն յուրովի է, էլի փոխվում, ու ոնց որ հետաքրքիր է գինեգործության մեջ ինչ փոփոխություններ են ակնկալում։ Տնի ձեզ դու աշխատում, Զարա ջան, գնում ես գործ։ Իրականում մի ամիս տանից աշխատեցինք, հետո վերադարձանք աշխատավայր, հասկացանք, որ շատ վտանգավոր է, վերադարձանք տուն, տանից որ կարողանում ենք աշխատել, բայց իհարկե մի քիչ ավելի դժվար է։ Գինեգործությունը այս մեջ ներառում է և խաղագործություն, և արտադրություն, և վերջ-վերջո համտես խմելու կուլտուրայի մասին։ Նաջան, մենք էլ ենք քեզ սիրով սպասում, ուրախ ենք, որ եկել ես մեր եթեր, ուրեմն մենք սկսենք երևի, ես Արփին եմ Կարապետյան, մեր ուրբաթորվա եթերներն են, որտեղ որ մենք փորձում ենք անդրադառնալ տարբեր մասնագիտությունների, և այդ մասնագիտությունների շրջանակներում փորձում ենք հասկանալ, ինչ ապագա է սպասում այս կամ այն մասնագիտությանը, ինչպես է փոխվում այս կամ այն մասնագիտությունը, և ինչ է պետք սովորել, իմանալ և անել, որպեսզի լինել մրցունակ հետագայում այդ մասնագիտության շրջանակներում։ Եվ այսօր մեզ մոտ շատ հետաքրքիր ոնց որ մասնագիտություն ենք մենք ընտրել, որը որ երևի թիրախային մասնագիտություն է մեր հանրապետության համար և մեր հանրապետության ապագայի համար։ Խոսքը բնականաբար գինեգործության մասին է, և բնականաբար իմ այսօրվա հյուրը խաղաղագործության և գինեգործության հիմնադրամի գործադիր տնօրեն Զարուհի Մուրադյանն է։ Բարի երեկո, Զարուհի։ Բարի երեկո, Արտյոմ։ Բարի երեկո, բոլորին։ Շնորհակալ եմ, որ համաձայնվեցիր մասնակցել և հյուրընկալել մեզ այսօր, հյուրընկալվել մեզ մոտ, և անհամբեր սպասում եմ ինչի մասին ենք խոսալու, և բնականաբար ունեմ շատ հարցեր ոնց որ ուղղելու, այնպես որ գոտե պնդվիր։ Շնորհակալ եմ, Արփի ջան, ես եմ շնորհակալ այս հնարավորության համար, սիրով կխոսենք ոլորտի մասին, խոսենք, պատասխանեմ բոլորի հարցերին։ Զարա ջան, քանի մեզ մոտ ոնց որ պրոտոկոլ կա, հա, որ մենք պիտի հասկանանք նախ ու մենք կանչենք, բնականաբար ոնց որ Հայաստանում քեզ շատերը ճանաչում են և սիրում են, և բնականաբար շատերի համար այս հարցը ոնց որ կարծես թե ավելորդ է, որ ես տալիս եմ, բայց կան նաև մարդիկ, որոնք ուզենան իմանան, ով է Զարուհի Մուրադյանը, և ինչից սկսվեց ընդհանրապես հետաքրքրությունը, հա, գինեգործության նկատմամբ, և ինչ ճանապարհ անցել, որ եկեք հասել եք ոնց որ գործադիր տնօրենի մակարդակի, հա։ Ջան, շատ պատահական մասնագիտություն ընտրեցի, իրականում պետք է բժշկուհի լինեի, մանկաբույժ, հնարավորություն կար ընտրելու մասնագիտություններ, ընտրեցի մանկաբույժություն և ընտրեցի գինեգործություն, որտեղ հնարավորություն ունեի եւս մի քննություն հանձնել և ընտրել այս մասնագիտությունը։ Սովորելու տարիներին շատ չպատկերացրեցինք, ինչ բան է գինեգործությունը, մասնագիտության հետ շատ տարբերություն չունեց, որովհետև այդ ժամանակ 90-ականերն էին, երբ որ դեռ գրեթե գինեգործարան չկար, որ աշխատում էր, և մենք մասնագիտության այդքան չէինք առնչվում մասնագիտության հետ, հետո հնարավորություն ընձեռնեց սովորելու Միացյալ Նահանգներում, Կալիֆոռնիայի Ֆրեսնոյի համալսարանում, և երբ որ ես Միացյալ Նահանգներ ընդունվեցի, ես բացահայտեցի, թե ինչ բան է գինու աշխարհը ընդհանրապես, ոչ միայն գինեգործությունը, թե ինչպես է արտադրվում գինին, ինչպես է ներկայացվում տուրիզմը, և այն ինչքան բացահայտված է դերում գինեգործությունը, և իմանալով, որ մենք համարվում ենք Հայաստանը համարվում է գինեգործության բնորոշ, ինքը բավականին շատ ծիծում է գինեգործական երկրներին, և դառնալու դեպքում որոշեցի, որ ինքս եմ փոխելու այն իրավիճակը, որ տիրում էր այդ տարիներին, և տարբեր ծրագրերի միջոցով փորձեցինք նաև զարգացնել գինեգործությունը և կրթությունը և արտադրությունը և այլ ճյուղերը գինեգործության հետ, գինու հետ, ինչ-որ
Եվ 2000-ի ակտիվ ուսանողներ, քանի որ դասավանդում էին նաև պաշտպանեցի և համալսարանին դասավանդում էին գինեգործություն, նաև շատ հետաքրքիր խումբ ձևավորեցինք ուսանողների և այդ խումբը հետագայում վերածվեց Հայաստանի երիտասարդ գինեգործների միավորում. Եվ մենք միավորման հետ միասին սկսեցինք տարբեր ծրագրեր իրականացնել և շատ կարևոր էր մեզ համար նաև կրթությունը բարելավել և մենք հիմնեցինք IKEA հիմնադրամի և սեմինար խորհրդատվական ընկերության հետ Երևանի գինու ակադեմիան։ 2014 թվականին հիմնադրվեց գինու ակադեմիան, ես դարձա ակադեմիայի տնօրեն և սկսեցինք նաև նոր կրթական ծրագրեր մշակել և նորագույն տեխնոլոգիաներ սովորեցնել մեր ուսանողներին և կոչվում էր ոչ թե միայն գինեգործություն, այլ նաև գինու բիզնես։ Ցավոք խորհրդային միության ժամանակ գինեգործությունը, խաղաղագործությունը, բիզնեսը տարանջատված է ու շատ անգամ մենք չգիտենք մինչև ինչ օրը էս խնդիրը ունենք, չգիտենք ինչ լինի ենք արտադրում, որ շուկայի համար ինչպես պետք է դա ներկայացնենք, որ թիրախային երկրների համար ինչ անի ու հոգի լինի պետք է արտադրենք։ Եվ այստեղ խնդիր առաջացավ իրականում այս կրթական ծրագիրը մշակել այնպես, որ մեր ուսանողները ոչ միայն աշխատեն որպես գինեգործներ, այլ նաև ներգրաված են գինու բիզնեսի ոլորտում և նաև տուրիզմի։ Այս առումով 2014 թվականից գործում է Երևանի գինու ակադեմիան և մենք սկսեցինք թողարկել բարձրորակ մասնագետներ։ Բացի դրանից շատ ակտիվ նաև աշխատում ենք վերապատրաստման դասընթացներ են կազմակերպում և այն ուղղությամբ ենք աշխատում ուսանողներին ուղարկում տարբեր երկրներ վերապատրաստելու ուսուցանելու, որովհետև այն cultural shock, այսպես ասած, երբ ես ստացա Միացյալ Նահանգներում, ուզում էի, որ ավելի շատ ուսանողներ այդ նույն ճանապարհ, այդ նույն վիճակում հայտնվեն։ Եվ այսպես քիչ-քիչ խորանալով դրա մեջ մասնագիտությունս շատ-շատ սիրեցի և հասկացա, որ բավականին շատ աշխատանք պետք է արվի, որպեսզի մենք ևս դասենք այն գինեգործական երկրների շարքին, որոնք այսօր ճանաչված են և մենք մեր ուրույն տեղը գրավենք գինու աշխարհի կարծիքը։ Դա քրքիր է շատ, ես ահագին բաներ իմացա, փաստորեն շատ արագ ճանաչում, բայց ահագին նոր բաներ իմացա, ինձ համար հետաքրքիր։ Զարա ջան, իսկ ընդհանրապես եթե խոսենք մասնագիտություն, հա, գինեգործությունը որպես մասնագիտություն, այս սրա մասին, հա, կփորձեմ մի կխնդրեմ մի փոքր անդրադարձանենք, ի՞նչ է գինեգործությունը որպես մասնագիտություն։ Շատ հետաքրքիր մասնագիտություն է, շատ, ես իշտ ուսանողներից ասում եմ, որ դուք անհատներ եք, ուրեմն շատ քիչ եք ամբողջ աշխարհի մակարդակով, շատ քիչ գինեգործներ կան, յուրահատուկ մասնագիտություն է, որովհետև դա զուտ գին պրոցես չի, արտադրություն չի, որովհետև իր մեջ ներառում է ստեղծագործելու մի արվեստ, որը որ հնարավորություն է տալի յուրաքանչյուր գինեգործի ստեղծագործել և ստանալ յուրահատուկ իրեն բնորոշ այսպես ասած գինիները։ Դա իսկապես շատ մեծ կապ ունի բնավորության հետ, ինչպես է պատրաստում գինին, հա։ Մասնագիտությունը բավականին հետաքրքիր են առումով, որ այո, տեխնոլոգները, գինեգործները կարող են իմանալ դիապետելով այն բոլոր կարողություններին ու գիտելիքներին, որ անհրաժեշտ է գինի պատրաստելու համար, նաև պետք է ունենան ճարագործելու մեծ կարողություն, համահոտային զգայարաների բավական լուրջ զարգացածություն, այսպես կարող ենք ասել, որտեղ մարդիկան բնածին իրենց մտած զգայարաները զարգացած են, բայց մենք նաև ունենք դասընթացներ, որոնց միջոցով փորձում ենք նաև զարգացնել այդ կարողությունները, որպեսզի գինեգործը ինքը շատ լավ հասկանա, պատկերացնի, թե ինքն ինչ է արտադրում։ Դա խոհարարության հետ կարող ենք զուգահեռներ տանել, որ նույն ուտեստը, որ պատրաստում է տատիկը, մայրիկը, մենք միգուցե հետագայում մեր աղջիկները, տարբեր է ստացվում, այսինքն նույն ռեցեպտով պատրաստվում է, բայց տարբեր մոտեցումներով ու ձեռագիր կա, այսպես ասած, նույնը գինեգործության մեջ է։ Յուրաքանչյուր տարի նույն գինեգործունը խաղողից կարող ենք տանել լրիվ տարբեր ոճի գինի։ Այս առումով իրականում շատ կարևոր է, որ գինեգործը տիրապետի այդ կարողություններին, ունենա շատ լավ զարգացած համահոտային զգայարաններ և բացի դրանից կարևոր է, որ տիրապետի քիմիային, այսինքն շատ լավ իմանա քիմիան և նաև խաղաղագործությունը։
Այս բոլոր կարևոր մասի մոտենանք, բայց միջև դրան ոնց որ անդրադառնալը, մի հատ իսկապես հասկանանք գիտելիքների ու հմտությունների այդ ոլորտը, հա, որ ինչ է պետք իմանալ, ինչ է պետք, ինչ գիտելիքներ պետք է ունենալ եւ ինչ հմտություններ, մի քիչ ավելի ոնց որ խորացնենք, հա, որպեսզի ասենք ինչ որ մեկ ուզում է դառնալ գինեգործ, ինչ գիտելիքներ եւ հմտություններ ինքը պետք է ունենա, համը հոտը հասկացավ, իմանալ հասկացավ, իրականում շատ այսպես արդեն ասացի, քիմիայի հետ շատ մեծ կապ ունենք, որովհետեւ երբ որ մի փոքր եթե տեխնոլոգիան ներկայացնեմ, որ պատկերացնեք ինչ կապ ունի քիմիայի հետ, մենք գինին վերնարդյունքում երբ որ ձևավորվում է, իրականում իր համահողային հատկանիշները 3 փուլով են ասում. Առաջինը խաղողի բնորոշ առանձնահատկությունները, խմորման պրոցեսը եւ հնեցման ժամանակը, այդ ամբողջ պրոցեսը քիմիական պրոցեսներ, այսինքն ինչ բաղադրություն ունի խաղողը, ինչ ենք ստանում խմորման ժամանակ, ինչ պրոցեսներ են տեղի ունենում եւ վերջնարդյունքում եթե հնեցում ենք իրականացնում, հնեցման ժամանակ ինչ պրոցեսներ են տեղ ունենում։ Դրա համար շատ կարևոր է, որ գինեգործի դիաբետի քիմիա իմանա շատ լավ քիմիա, որ հասկանա ինչ պրոցեսներ են տեղի ունենում եւ եթե անգամ ֆորմի ընթացքում շեղվում է ու պրոցեսը չի գնում այն բնականոն ձևով, որը որ մենք նախատեսել ենք, հասկանանք, թե ինչպես կարող ենք շտկել։ Դրա համար միշտ հորդորում եմ նաև ուսանողներին, որ շատ լավ ուսուցանեն եւ սովորեն քիմիա առարկաներ։ Շատ կարևոր, եթե կարողությունների մասին խոսենք, որ ունենան համբերություն, ամենակարևոր հատկանիշը ճանասեր լինեն, աշխատասեր լինեն, որովհետև գինեգործությունը ինչ որ միտեղ նաև կապված է ֆիզիկական աշխատանքի հետ։ Երբեմն ունենում ենք այն խնդիրը, որ անգամ ուսանողները 4 տարի սովորելուց հետո պատրաստ չեն արտադրությունում աշխատանք իրականացնել, որովհետև իրենց համար ունենում են որտեղ աշխատանք, այգիներում, արևի տակ, քաղաք, արտադրությունում ծանր աշխատանք, տարաների հետ պետք է աշխատեն, դժվար ծանր զարգավորումները, տեղափոխում եւ այլն, եւ այո, դա շատ կարեւոր է եւ ես միշտ ուսանողների եւ մասնագետների հորդորում եմ, որ իրականում այդ աշխատանքներից սկսած պետք է դուք ներգրաված ունենաք, որպեսզի դառնաք լավ մասնագետներ, որպեսզի հետագայում կարողանաք կառավարել ձեր ամբողջ գինեգործության պրոցեսը, դուք հասկանաք, որտեղից ինչ պետք է ստանանք եւ ինչ գործընթացներ պետք է անցնեն, որպեսզի իրականացնեն ու ստանան վերնարդյունքը, ասեն մեր ընդհանուր մենք ստանալ։ Այստեղ կիրառում ենք արդեն մեր գիտելիքները, բայց ստեղծագործելու նաև այդ հնարավորությունը, հմտությունը։ Այլև ասեմ, շատ կարևոր է, որովհետև որ ասում եք, ինչքան հիմա, եթե Հայաստանի մակարդակով խոսենք, ունենք բավականին լուրջ որակյալ գինիներ, լուրջ արտադրողներ, եւ այստեղ երբ որ մենք խոսում ենք, որպեսզի հասկանանք տարբերությունը գինիների, այլ շատերը ասում են ձեռագիր կա։ Գում ենք, որ ձեռագիր կա, նույն արենին անում, տեխնոլոգիան անում, տարածաշրջանից անում, տերուարից է, բայց տարբերվում է, որովհետև գինեգործը փորձել է իր յուրովի մոտենալ հարցին եւ ստացել է այդ գինի։ Ես ուզում եմ օգտվել սիրելի ընդդիմներ, օգտվել եք իմանալու են, կարող հարցերը որ զարայի, ես այդպիսի բան, մենք որպես հարցերը պատասխանեն, և սանյակեի կա մեր եթերը, ես հնձոր կան իմ հաջորդ հարցը։ Ուրեմն, ուզում եմ հասկանալ ընդհանրապես տենդենսները, հա, ինչպիսի տենդենսներ կան գինեգործության մեջ։ Եվ այդ տենդենսների ոչ համադրություն, հա, ոչ կան տեղական տենդենսներ, ոչ կան միջազգային տենդենսներ, ոչ կան միջազգային տենդենսներ, ինչ կա մեր պատը, ինչ կա մեր պատը, իմանանք, ինչ կա մեր պատը, ինչ կա մեր պատը, հա։
Շատ հետաքրքիր տենդենսներ տեսնում եմ, որովհետև հասարակ զարգանում ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում։ Մայր փոքր ներկայացնեմ, եթե հերթային միության ուզումից հետո ունենք վեր սկսեցինք արտադրությունը գինու, մի պահ օրինակ ես նկատում էի, որ մարդիկ խացած գինի խմում էին, ու դա համարում էին, որ լավ գինի առաջարկում էին, առաջան միած փորձի, դες ինչ լավ գինի են խմում, ու դու համոզվում ես, ասում ես, որ մարդիկ ուղղակի քացած են խմում։ Որովհետև քացային երանգին սովոր է, այն ժամանակ ունեին երկու եղանակ գինու պատրաստման՝ կարմիրի եւ սպիտակի, այսինքն բոլոր սերապտուղ սորտերը սորտերից պատրաստում էր կարմիր տիպի գինի եւ բոլոր սպիտակ սորտերից պատրաստում էր սպիտակ գինի։ Փոխվեց տենդենցը այնպես, որ արդեն մարդիկ սկսեցին սորտերը տարբերել, ու սկսեցին արտադրել ըստ սորտային կազմի, այսինքն սկզնական շրջանում դեռ փորձում էին մի քանի սորտ կառնել իրար, որպեսզի ստանան ընդհանուր կուպաժային գինի։ Հետո տենդենցը այնպես զարգացավ, որ արդեն ընկերությունները սկսեցին մեծ ուշադրություն դարձնել հենց միայն տվյալ սորտին, տվյալ տարածաշրջանին, եւ անգամ համադրեցին նոր այգին կոնկրետ սորտերով։ Այստեղ արդեն ամբողջ եւ մահոտային հատկանիշներով եւ որակական առումով գինիները լրիվ ոչ ստացան, եւ այս պայմաններում իրականում ավելի շատ շեշտադրումը դնում են հայկական տեղացի սորտերի վրա, որովհետեւ մենք էլ ակտիվ վերջի տարիները ներկայացնում ենք հայկական գինիների տարբեր միջազգային հարթակներում եւ ստանում ենք այդ ֆիդբեքը, կարծիքը, որ մենք շատ հետաքրքիր ենք ու հարուստ ռազմազան խաղողի սորտեր ունենք եւ հետաքրքիր ենք հենց մեր տեղացի սորտերով, եւ այս ընկերությունները բավականին շատ ուշադրություն են դարձնում հենց խաղողի սորտին, եւ այսօր արդեն խաղողագործությանը, թե ինչպես պետք է ճիշտ նշակել խաղը, որպեսզի ստանանք այդ որակյալ հումքը, որ այդ որակյալ հումքից է կարողանանք ստանալ որակյալ գինու։ Իրականում, եթե համաշխարհային գինու շուկայի մասին խոսենք, մարդիկ փնտրում են նոր համեր, նոր ոճեր եւ այլն։ Օրինակ, ես գինու միջազգային կազմակերպության համաժողովների միշտ մասնակցում եմ, եւ այնտեղ ես քննարկում եմ գինու, նույն վրացիները օրինակ շատ լավ դիրքավորել են իրենց գինիները, որպես կարասի գինիներ, իրենք կոչում են Quavery Wine, եւ իրականում շատ դժվար է կարասի մեջ լավ գինի ստանալ, իհարկե շատ ներսի որ չեն ստանում, բայց շատ դժվար է ու շատ լավ գինիներ կարասի այդքան չկան, բայց մարդկանց դա դուր է գալի, որտեղ դա կարասի գին է, նոր տեխնոլոգիայի, նոր ոճ է, օքսիդացած գինիներ են, որոնք օրգունային փոփոխության են ենթարկում, դա անգամ դա է իրենց դուր գալիս, որովհետև իրենք նոր ինչ-որ բաներ են փնտրում։ Շատ մեծ տենդենս կա նաև օրգանիկ բիոգինիների, այս վերջի տարիներին նաև այս ոգես ճյուղն է զարգանում։ Եթե անդրադարձ կատարեմ Հայաստանի իրավիճակին, մենք այո, մենք նույնպես գնում ենք այդ ուղությամբ, ունենք շատ լավ կարասի, շատ լավ կարասի գինիներ ունենք, որովհետև իսկապես շատ լուրջ տեխնոլոգիա է, մեր ընկերությունները ջանք չեն խնայում, որպեսզի մենք ստանանք իրականում բարձրորակ կարասի գինիներ։ Ունենք նաև արդեն օրգանիկ գինի, ունենք բիո գինիներ, շատ ընկերություններ ներդրումներ են անում նաև լինելով օրգանիկ այգիներ, եւ շուտով կունենանք ավելի շատ թվով օրգանիկ գինիներ արտադրողներ, օրգանիկ գինի արտադրողներ։ Այս առումով իրականում ոլորտը շատ ակտիվ զարգանում է, ու երբ չենք հասցնում այդ պահանջարկը բավարարենք, այդ ես ոչ միայն Հայաստանի մասին եմ խոսում, այլ ընդհանուր գլոբալ առումով եմ խոսում, եւ դրա համար շատ երկրներում նոր տեխնոլոգիաներ են ներդնում, նոր սորտեր են աճեցնում, եւ փորձում են այդ ձևով ներկայացնել իրենց արտադրանքը։ Իհարկե, այդ մասով մենք փորձում ենք պահպանելով մեր ավանդական տեխնոլոգիաները կարասի արտադրությունը, շատերը օգտագործում են այդ տեխնոլոգիան, նաև շատ նորագույն տեխնոլոգիաներ ենք ներդնում, եւ այսօր մեր գրեթե բոլոր գինեգործական ընկերությունները զինված են նորագույն տեխնոլոգիաներով, ներգրավում են միջազգային էքսպերտների, որոնք որ մեզ օգնում են արտադրել, եւ նաեւ այդ կարողությունները ուժեղացնել, որպեսզի մենք միջազգային ստանդարտներին համապատասխան գինիներ արտադրենք։
պահպանելով մեր ավանդույթները։ Իրականում ոչ էլ ամեն մասնագետը ինքս ծերապետների հետ գործել է։ Ասենք չէ, Իրականում արդեն նշեցի, որ իսկապես շատ կարևոր է, դա, եթե կարողությունների մասին խոսենք, համաոտային ծառայությունները իսկապես շատ կարևոր է, լուրջ խնդիր է, որովհետև երբեմն արտադրում ենք գինի, և չգիտենք ինչ որակի է դա։ Ես ինքս, որ արտադրում եմ իմ գինիները անընդհատ արտադրության պրոցեսի ժամանակ, երբ որ մտնում եմ արտադրություն ու զգում եմ, որ ինչ-որ մի բան դուրս չեկավ, արտադրությունում ինչ-որ հոտը կամ գինի բացեցինք տարան դուրս չեկավ, ասենք անմիջապես ձեռքով փորձում առաջինը փորձում եմ ձեռքով զգամ, թե ինչ է կատարվում գինու հետ։ Ենթագիտակցաբար դարվում, իրականում առաջին ինչ-որ մենք կարող ենք գնահատել, թե ինչ-որ պրոցես ընթանում է գինու մեջ, թե ոչ, մինչև քիմիական հետազոտությունները անելը, առաջին զգայարաններով ենք փորձում դա անցնել ու հասկանալ։ Դրա համար այդ առումով կրկնում եմ, շատ կարևոր է, որ մարդը այո, ունի բնածին զարգացած, կարող ենք զարգացնել, բայց լինում են դեպքեր, երբ որ զգայարանները ուղղակի մահացած են ու ոչ մի ձևով չեն կարող զարգացնել, այդ մարդկանց մի քիչ դժվար կլինի այս ոլորտում աշխատել։ Ես էլ եմ ասում, շատ կարևոր է աշխատասեր լինեն և նվիրյալ լինեն իրենց աշխատանքին, իսկապես դա շատ կարևոր է։ Ես էլ եմ ասում, մենք երբեմն անցյալի պրեզենտացիայի ժամանակ ասացի, որ գինին կենդանի օրգանիզմ է, մեկը կոմենտել էր՝ գինին դա արտադրանք է, բայց գինին մենք սիրում ենք համեմատել մարդու հետ գինին, ասում են գինի ծնվեց, գինը հետխուր է, հիվանդ է, տպար է, մահացած գինի, այսինքն գինին էլի մարդունավան ինչ-որ ապրելու տևողություն ունի, և մենք գտնում ենք, որ ասենք, երբ որ գինին համտեսենք, կարող ենք ասել գինին տկար է, որտեղ ոչ փայլ ունի, ոչ համ, այդքան արտահայտիչ և այլ։ Դրա համար ինչ-որ կապված է գինեգործության հետ, երբ որ դու աշխատում ես, ոնց որ մարդը մարդու հետ շփվի, այդ շփումն է շատ կարևոր, որ ճիշտ ընթանա։ Իրականում դա շատ կարևոր է, որտեղ եթե դու իրան մոտենում ես ուղղակի որպես աշխատանք, այեկար, պրոցես արեցիր, խառնեցիր, նամլեցիր, լծեցիր պահամանի մեջ, գնացիր, երեք օր հետո պիտի այս պրոցեսը անես, ոչ, դու անընդհատ գինու հետ պետք է աշխատել, համբերությունը, աշխատանքի սիրով մոտենալը, այդ իսկապես շատ կարևոր է։ Եվ մի հատ շատ ինձ համար շատ կարևոր բան կա, այսինքն գինեգործները շատ առատաձեռն մարդիկ են, ուր ազնված, առատաձեռն, չգիտեմ, ու ես չեմ հանդիպել իմ շրջապատում գինեգործ, որը որ հաջողված է, և այդ տիպի չի, ասենք ասեմ, այդ տիպի մարդ չի, այդ իմ կարծիքն է, որտեղ իսկապես եմ, որ ինձ հավեսով գտնում ես գործին, հավեսով անում ես, որ դուքով անում ես, իսկապես շատ լավ նաև ստանում ես քո արդյունքը ոչ համն ես ուզգով, ոչ հոտն ես ուզգով, ասմ դուք ստեղծում եք մի բան, որը ամբողջ այդ պրոցեսը դուք վայլում եք, այսինքն ու ամեն թե վերջում ինչ եք ստանալու, ամենա հետաքրքիր ու ամենակարևորը դա է, և հաճույքով իհարկե դա փորձում ենք նաև ներկայացնել մեր սպառողներին, դա այլ մի ուրիշ կարողություն է, մենք գինեգործներս
Այս հիմա ուսանողների շատ դասավանդելու ժամանակ է անընդհատ այդ մեսիջը ես տալիս եմ, որ դուք ուղղակի տեխնոլոգներ չեք դառնալու։ Դուք աշխատել եք մի ամբողջ ոլորտի հետ, ու դուք չգիտեք, թե կյանքում որպես արտադրող կկայանաք, թե որպես տեխնոլոգ, թե ուղղակի ուղղությունը կփոխեք, բայց դուք պետք է միշտ իմանաք, որ այն ինչ որ դուք արտադրում եք, դուք պետք է գաք վերջից, թե ում համար եք դա արտադրում։ Երբ որ դուք հասկանաք, թե դուք ում համար եք դա արտադրում, դուք արդեն գաք հետ ու կորոշեք, թե դուք ինչ խաղողից եք դա արտադրելու։ Եվ դա շատ կարևոր է, ցավոք մենք այդ խնդիրը իսկապես ունենք, մեր գինեգործները մեծամասնությամբ թվում է, թե իրենց աշխատանքը համանափակվում է զուտ միայն արտադրությունում գինի պատրաստելուց, ոչ, պետք է գինեգործը հասկանա, թե ինքը ինչ է ստեղծում, ինչ արտադրանք է ինքը արտադրելու, և արտադրատեսականն այսպես ասած, թե որ շուկայի համարյան ինչպես է դա ներկայացնում։ Մենք մեր ոլորտի մեջ ունենք գինեգործներ, ունենք գինեգետներ, ունենք գինու մասնագետներ, ունենք գինու ժուրնալիստներ, լրագրողներ, որոնք որ շատ գեղեցիկ ձևով դա ներկայացնում են, ունենք գինու գիդեր, որոնք որ դուրերով են զբաղվում, ներկայացնում են ամբողջ այդ պատմությունը, ներկայացնում են արտադրությունը, պատմեն գինու ստեղծման մասին, ներկայացնում թե ինչպես են արտադրել, ինչ են ընտրել այդ գինը։ Դա տարբեր ճյուղեր է գինեգործությունը իր մեջ ամփոփում, և յուրաքանչյուր մասնագետ, որը որ այդ մասնագիտությունը ընտրում է, ինքը կարող է իրեն դրսևորել այդ սեգմենտի մեջ, այսպես ասած, հա, այսինքն ինքը ինչ է ուզում, եթե իր մոտ լավ ստացումը ներկայացնել, ուղղությունը կարող է լինել մարքեթինգ, կարող է լինել գինու բիզնեսի մեջ, տուրիզմի մեջ եւ այլն։ Այստեղ կարողանում է արտադրել լավ գինի, թող արտադրի լավ գինի։ Ճյուղերը շատ են, ընտրության մեծ հնարավորություն կա, ուզում պետք է մասնագիտության մեջ խորանալ ու սիրել, որպեսզի ճիշտ ընտրել ուղղությունը։ Միաթ հաստամ եմ, եթե փորձենք հասկանանք երիտասարդ, որ ուզում է գինեգործ դառնալ, եւ արդեն ինչ որ տարիքով մարդ, որ հանգարցակի որոշել է գինեգործ դառնալ, այդ ճանապարհը, հա, ինչ ճանապարհով պետք է այս երկու տեսակը անցնեն, չգիտեմ, որպեսզի հասնեն հաջողության։ Արտի ջան, իրականում հետաքրքիր է, որ այս գինու արտադրությունը ասոցացվում է թոշակի գնացած մարդկանց, բոլորը ովքեր ուզում են թոշակի անցնել, ուզում են գինու արտադրությամբ զբաղվել, որովհետև իրենց պատկերացնում են իրենց ռանչոյում, իրենց այգիների դիմաց նստած, իրենց արտադրությունով եւ այլն։ իրականում շատ մեծ, հիմա շատ մեծ հետաքրքրություն կա 50-ից բարձր տարիքային, այսպես ասած, թարգետ, եթե նայենք 50-ից բարձր, բայց այսպես ասեմ, գինեգործությունը ինքը կարճաժամկետ պրոցես չի, ներդրումները բավականին շատ են ու երկար են, թեկուզ նույն այգին հիմնելուց պետք է 3 տարի սպասես, որ քիչ-քիչ արդեն բերքը ստանաս, 5-րդ տարում նա լիարժեք կարող է բերք ստանալ։ Եթե գինի ենք պատրաստում, միգուցե եթե հնեցված հատուկ գինյամ 2-3 տարի պետք է սպասենք, որ հնեցվի, որ կարողանա որակը, որպեսզի մենք այդ նոր շշալիսենք, այսինքն ինքը երկարաժամկետ պրոցես է, ու երբեմն երիտասարդները շատ արագ ուզում են ստանան արդյունք, այս առումով մի քիչ ավելի տարիքով մարդկանց մոտ այս պրոցեսը գիտակից մոտենալու ավելի շատ է, դրա համար այսօր մենք աշխատում ենք ներդրողների հետ, ովքեր որ հետաքրքրված են հենց գինու բիզնես սկսելու, տարիքային երևի ավելի շատ 40-ից բարձր տարիքային խմբի հետ ենք աշխատում, երիտասարդները ավելի շատ ուզում են մասնագիտանալ, իրենք ուզում են գինեգործ որպես աշխատեն, չգիտեմ, այդ ոլորտն է իրենց հետաքրքիր, ինչպես արդեն նշեցի, տարբեր ուղություններ կա, ու երբ որ օրինակ գինու ակադեմիայում ենք համանափակում չենք դնում տարիքային, ու մենք ունենք այո 50-ից բարձր նաև տարիքային ուսանողներ, որոնք որ զուտ եկել են, ուզում են բիզնես սկսեն, իրենց հետաքրքիր է, թե ինչպես ճիշտ սկսել բիզնեսը եւ հետագայում ինչպես ճիշտ կառավարել իրենց արտադրությունը։ Այս առումով երևի թե ավելի զուտ բիզնեսի առումով սկսելը ավելի 40-ից բարձր, բայց մասնագիտությունը իհարկե, եթե համեմատական տանենք, մենք երբ որ ընդունվում ենք ինստիտուտ, մեզ ավելի շատ խորհուրդ էին տալիս մեր ծնողները, եթե գրեթե մեծամասնության մոտ այդպես էր, ընտրության տենց հնարավորություն
տրված չէր, այսինքն նախ ընտրում են, օրինակ իմ եղբայրս բժիշկ էր, ես պետք է բժիշկ լինեմ։ Բայց հիմա օրինակ եթե մենք մեր երեխաների հետ ենք շփվում, ես իմ աղջկան այդ հնարավորությունը տվել եմ ընտրելու, եւ այսօր երբ որ ես դասավանդում եմ Ագրարային համալսարանում, առաջի հարց ուսանողներին որ տալիս եմ, ինչի՞ եք ընտրել այս մասնագիտությունը, եթե առաջ ասում էին, որ ինչ-որ մի տեղից եկել են կամ ուղղակի հետաքրքիր էր, հիմա կարողանում են հիմնավորել, ինչ են ընտրել այդ մասնագիտությունը, որովհետև ոլորտը զարգանում է, որովհետև իրենք ունեն արտադրություն, որովհետև իրենք ինչ-որ փորձ են ունեցել արտադրելու գինի եւ այլն, ուզում են ավելի մասնագիտանան։ Դա շատ ուրախալի փաստ է իրականում, որտեղ զգում ես, որ այս մասնագիտությունը արդեն ընտրում են գիտակցաբար, տեսնելով այն զարգացումները, որը ապրում է այսօր մեր ոլորտը, իրենք փորձում են նաեւ մասնագիտանալ այս ոլորտի մեջ։ Դա շատ ուրախալի փաստ է, իհարկե մի փոքր պետքա ավելի շատ ներգրաված լինեն նաև արտադրությունում ուսանողները, որովհետև գինեգործությունը դա տեսական գիտելիքներ չի, այլ նաև արտադրությունում արտադրական պրոցեսների մասնակցելը, այստեղ շատ նաև կարևոր է իրենց ներգրավածությունը արտադրությունում ընկերությունների կողմից։ Դա շատ կարևոր փաստ է, որը որ պետքա շատ ակտիվ նաև մեր դասախոսները, այն կազմակերպությունները, որոնք որ տրամադրում են կրթություն, նաև շատ ակտիվ աշխատեն արտադրողների հետ։ Զարա, մի հարց մոտս առաջացավ։ Իրականում ես ճիշտ եմ հասկանում, որ այնուամենայնիվ, եթե դու գինեգործես, դու ավելի շատ պետք է պրակտիկ դաշտում շատ բաներ փորձես, քան թե ոնց որ տեսականորեն սիրուն սովորես, հա։ Այո, ցավոք ես ունեցել եմ այդպես մի փորձ, դասի ժամանակ փորձում էի բացատրել այդ process-ը։ Ուչունեինք այդ հնարավորությունը, ոչ պրոյեկտոր, ոչ գրատախտակ այդ պահին։ Ասի պատկերացրեք, խաղողը լցվում է մյուսանող, ասից եթե պատկերացում, չի երևակայություն չունենք, ու ոչ մի ձև չես կարողանում այդ process-ը ուղակի իրեն փոխանցել։ Շատ կարևոր է իհարկե տեսական գիտելիքը, շատ-շատ կարևոր է, որտեվ ամեն ինչ արտադրությունում իրենք գալիս են այդ փորձնական գիտելիքը եւ տեսականը միաձուլվում են, ու դու ինքդ էլ չես զգում, թե ինչպես այդ իրավիճակը շտկեցիր ու դուրս եկար, ենթադրենք, եթե ինչ-որ մի խնդրի առաջ ես կանգնում, բայց երևի թե 80%-ը ավելի պրակտիկ գիտելիք է, ու ավելի շատ մեր ուսանողները հնտանում են, մասնագիտանում են արտադրությունում, քան համալսարանում, բայց այս տարի, այս վերջի տարիներին, իհարկե 2 տարվա ընթացքում նաև Ագրարային համալսարանը բավականին շատ ներդրումներ է արել եւ ակտիվ նաեւ այս ուղղությունն է զարգացրել, արդեն ունենք մեր սեփական արտադրությունը Ագրարային համալսարանում, ունենք սեփական այգիներ, ուսանողներին այդ հնարավորությունը տրվում է այնտեղ դասեր անցկացնել եւ այնտեղ նաեւ ձեռք բերել պրակտիկ գիտելիքները։ Ես վստահ եմ, որ մի 2-3 տարի եւս եւ մենք արդեն կունենանք փորձառու մասնագետներ, հենց շրջանավարտներ, որոնք որ վստահաբար կմտնեն արտադրություն եւ կկարողանան պատասխանատվություն կրել որևիցե մի process-ի կամ բաժնի մասով, որտեղ ցավոք հիմա ուսանողները սկսում են իրենց փորձը, այսպես ասած, բանվորական աստիճանից, այսպես ասեմ, որ իրենց համար դա մեծ դրոց է իհարկե, ես միշտ իրենց ասում եմ, հուսափեք դրանից, որովհետև այն բաները, որ դուք սովորեք այդ ընթացքում, այդ գործընթացները իրականացնելուց, միգուցե դուք որպես տեխնոլոգ ղեկավար չկարողանաք կառավարել ձեր թիմին, եթե դուք այդ ամեն ինչին չտիրապետեք, բայց այսօր է տարբերությունը առկա։ Առաջ մագիստրոս, բակալավր, քոլեջի ուսանող, վարժարանի ուսանող չէին տարբերվում իրարից։ Իրականում այդ տեսական գիտելիքը ստանում են համապատասխաններից արդեն ուսումնական ծրագրի, բայց արտադրական իրենց գիտելիքները կարող էին հավասարապես ստանալ արտադրությունում, ու այնտեղ ցավոք չէր տարբերվում, որ սա բակալավրի ուսանող է, այլ մագիստրոս է ավարտած արդեն, ու սուզուց սովորական քոլեջի ավարտած ուսանող է։ Բոլորը նույն հարթակի վրա են գտնվում, իսկ հիմա այդ առանջատումը արդեն կա։ Ինչ հետաքրքիր է, ինչ զարգացումներ են եղել շուկայում, որտեղ իմ կյանքում դա եղել է արդեն այդ խաղողագործություն, խաղողի դերքահավաք, այդ մթերման սեզոն եւ այլն, շատ վաղուց է եղել, եւ
ես այն ժամանակ հիշում եմ, որ չկա արդեն ոնց որ զարգացումներ եւ շատ դժվար է գտնել մարդ, որը որ իսկապես հասկանում է, հա, խաղաղորդությունից եւ գինեգործությունից։ Եվ փաստորեն այդ տենդենսը, որ դրսից վերում են էքսպերտներ, որոնք գինի են սարքում եւ այլն, կամաց-կամաց մեկ այդ տենդենսից դեպարտվում ենք։ Ինչ է որ շատ լավ։ Շատ շատ ճիշտ նշեցի, Կարգի ջան, որովհետեւ առաջ, այսպես ասեմ, գինեգործները, կոնսուլտանտները միջազգային, որոնք որ խորհրդատվություն էին մատուցում ընկերություններին, երկու տարի 6-7 անգամ գալիս էին, մնում էին երկար, ասենք նույն սեզոնին իրենք պարտադիր էստեղ էին անցկացնում, որ կառավարեին այդ ամբողջ process-ը։ Հիմա ուղղակի հեռախոսով կարող են ունենալով տեղացի լավ մասնագետ, իրենք հեռախոսով խորհրդատվությունը զուտ մատուցում են, համոզված լինելու, որ ամեն ինչ նորմալ է ընթանում։ Մենք գինու ակադեմիայում շատ հենց կարևորեցինք լեզվի իմացությունը, որովհետև եւ գրականության առումով, եւ զուտ այդ միջազգային փորձագետների հետ շփվելու մասով, եւ դրսում ուսուցանելու մասով շատ կարևոր է, որ մեր գինեգործները նաեւ լեզու իմանային օտար լեզու, տիրապետային օտար լեզվի, եւ մենք անգլերեն լեզվով դրեցինք պահանջը, որ բոլորը ասանումեն պարտադիր պետք է տիրապետեն կոնկրետ անգլերեն լեզվին, եւ այն ասանողները, որոնք շատ մոտիվացված են, որտեղ ցավոք գինեգործներս մենք առիթ չենք ունեցել, եթե դպրոցում չենք սովորել, առիթ չենք ունեցել եւ աշխատանքի բերումով չենք շփվել, այնպես որ լեզուն լավ իմանանք, բայց այսօր մեր ուսանողները հնարավորությունը մենք տալիս ենք նաեւ իրենց մինչև հիմնական դասընթացները սկսելը, վերապատրաստում ենք նաեւ, իրականացնենք 4 ամիս լեզվի վերապատրաստում, նոր դրանից հետո իրենք շարունակում են արդեն հիմնական ծրագիրը։ Վերջի 2 տարին արդեն դրա կարիքն էլ չեն կսկում, որտեղ դիմորդները շատ փայլուն տիրապետում են անգլերենի, եւ այստեղ նաեւ այդ հնարավորությունը տրվում է իրենց ավելի շատ ներգրաված լինեն միջազգային հարթակում տարբեր ծրագրերի։ Ուղարկում ենք պրակտիկաների, ուղարկում ենք սովորելու, ուղարկում ենք զուտ մեզ օգնում են ցուցահանդեսների ժամանակ, երբ որ մենք ներկայացել։ Մենք անցած տարի մոտավորապես 18 ուսանող ուղարկել ենք Գերմանիա վերապատրաստելու սովորել 10 ամսով, եւ այդ ուսանողները, որոնք վերադարձել են, արդեն ոլորտում իրենք աշխատում են։ Գինու ակադեմիայում ավարտած ուսանողները դեռևս չավարտած արդեն իրենք աշխատանք են գտնում, որովհետև իրականում պահանջված են, ու շատ նաև հենց այդ, որ իրանք լեզուն տիրապետում են, բացի նաև որ մասնագիտությունն է լավ գիտեն, մեծ պահանջարկում են նման մասնագետները։ Զարա ջան, մի տեսակ հեղաշրջում է իմ այս պատարում իմ գլխում, ճիշտ ասած, որը ընդհանրապես անսպասելի է, հա, իմ համար, ոնց ոնց սրամացին հետո, եթերից հետո կխոսենք։ Իրականում ես ոնց որ մեր եթերային ժամին եմ նայում, իսկապես անվերջ կարող կարելի է ոնց որ ինքս էլ զրուցել այս ամենի վերաբերյալ, որովհետև իսկապես աչքերս բարվում են, հա, երբ որ խոսում ես, ասենք միանգամից երևում է մարդ իր մասնագիտությունը ծիրում, հա, թե չէ։ Ու դա միանշանակ երևում է նույնիսկ էկրանից այն կողմ, էլի անպայման չի, որ ենթադրի տեսքով դա լինի։ Ես երևի ամենավերջին հարցը ստամ, որը վերաբերվում է ուղղակի ամփոփելու համար, հա, մեր ամբողջ ծրույցը, այ որպես այդ ճանապարհ անցած մարդ, հա, երիտասարդներին, որոնք ուզում են մտնել այս ոլորտ, կամ իմ նման մարդկանց, որոնք նույնպես ուզում են մտնել այս ոլորտ, որովհետև այնուամենայնիվ մասնագիտական կողմնորոշումը տարիք չի ճանաչում, եւ այդ ստերեոտիպը, որ այ դու միջի 20 տարեկան պիտի որոշես, դու ով ես ուզում դառնաս ու ամբողջ կյանք կտարապես նույնիսկ եթե սխալ ընտրություն ես արել, ինք արդեն արդիական չի, եւ մարդիկ մասնագիտությունը փոխում ամբողջ աշխարհում եւ հասնում են հաջողության տարբեր տարիքներում, հա, այլ ենթադրենք, որ մարդիկ ուզում են մտնել, այլ ինչ է որը կլինի, հա, այդ խորուրդը, այդ որոշել են մարդիկ դառնալ գինեգործ, ամենակարևոր բանը երիտասարդ մասնագետին եւ իհարկե ոչ միայն երիտասարդ մասնագետին։ Արփի ջան, իրականում շատ լավ հարց է։ Իրականում կարծում եմ մոտիվացիան, սիրել իրենց մասնագիտությունը, որտեղ դա շատ-շատ կարևոր է, որ դու քո մասնագիտության նվիրալն ես, քո սիրում ես քո աշխատանքը, կարծում եմ ոչ մի անդուցելի խնդրի առաջ չես կանգնի։ Այստեղ կոնկրետ գինեգործության ես էլ եմ ասում, նախ մարտահրավերները շատ-շատ են, որը եթե
ես արմովնայենք, հետաքրքիր է հաղթահարել բոլոր այն մարտահրավերները կոնկրետ, որ մենք ունենք հիմա Հայաստանում։ Բավականին մեծ շատ լուրջ հետաքրքիր բնակավար է ու դրսևորելու ձեզ որպես անհատ, որպես մասնագետներ մեծ հնարավորություն կա։ Պահանջված մասնագիտություն է, որովհետև դուք չեք պատկերացնում ինչ մեծ հետաքրքրություն կա ներդրողների առմով տարվա վրա։ Մենք երևի թե տարվա ընթացքում 30 ներդրողի հետ աշխատում ենք, որոնք որ պլանավորում են այգի հիմնել, գինեգործությամբ զբաղվել եւ այլն։ Շատ մեծ պահանջարկ կա մասնագետների, հիմնականում դրսից են ներդրողները, որոնք ուզում են այստեղ վստահելի մասնագետներ, որոնք որ ամբողջ այդ գործընթացը կվերահսկեն կանոն։ Եվ վերջում դու ստեղծում ես, արտադրում ես մի բան, որ մարդկանց հաճույք է պատճառում։ Դա ամենակարևորն է, այսինքն իրականում, եթե մենք չպրոպագանդենք ալկոհոլային խմիչքը, ես չեմ դասում գինին իհարկե ալկոհոլ պարունակում է, բայց գինին իր մեջ ներառում է եւ մշակույթ, եւ չգիտեմ, էմոցիա, այնքան էմոցիա կա այս ամեն ինչի մեջ, այնքան հետաքրքիր բնագավառ է ոլորտը, որ դու ամբողջովին կարող ես քեզ դրսևորել եւ որպես մասնագետ կայանալ։ Ես էլի ես նշեցի ճյուղերը գինեգործության մեջ, որևիցե մի ճյուղում դու վստահ կարող ես դառնալ շատ լավ մասնագետ, պահանջված եւ բավարարված, եւ դու մի բան, որ դու ինքդ ստեղծում ես ու քո ստեղծածը տեսնում ես ու վայելում ես դա, ու մեծ ինքը ներուժ ունի։ Հայաստանը լուրջ ներուժ ունի գինեգործության զարգացման։ Մեր տերուարներով, մեր բնակլիմայական պայմաններով, մեր սորտային բազմազանությամբ, մեր տեխնոլոգիան, մեր պատմությունը, ինքը շատ-շատ հետաքրքիր ոլորտ է։ Ես կհորդորեմ այն մարդկանց, ովքեր որ իրականում ուզում են այս մասնագիտությունը ձեռք բերել, խորանալ, սիրել եւ վստահ են, որ իրենք կհաջողեն։ Իսկ մենք ամեն հարցում, որպես հիմնադրամ, որպես մասնագետ, որպես ուղակի գինեսեր, գինեգետ, գինի խմող մարդ, պատրաստ ենք ամեն հարցում աջակցել, թե խորհրդատվությամբ, թե ճիշտ ուղին իրենց համար օգնելու, որ իրենք ընտրեն։ Ես մենք սիրով բոլոր գինեգործներով վստահ ենք, պատրաստ ենք սկսնակ մեր մասնագետների կողքին կանգնածենք, աջակցելու եւ օգնելու իրենց ճիշտ ուղին գտնեն այս կյանքում։ Լավ, չեմ ուզում ավարտեմ, բայց պետք է ավարտեմ։ Շատ շնորհակալություն Զարաջանի Թումո մեծ խանագի մարդ վարակվեցին ուղղակի այսօր այս մասնագիտությամբ, որովհետև միշտ մի բան է, երբ որ լսում ես, բայց երբ որ կոնկրետ արդեն պատկերացնում ես ինչի մասին է խոսքը, եւ ներսից աճած ու հաջողության հասած մարդու խոսքը ոգի տեսնում ես, ոնց որ ասեմ, ավելի պարզ ու հստակ է դառնում, հա, ու ոգևորիչ բնականաբար։ Շնորհակալություն, շնորհակալություն, հա, հայտնել, ես էլ շատ մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել, շատ հետաքրքիր էր, իսկապես անվերջ կզրուցեի եւ անվերջ հարցեր կտայի, բայց եթերային ժամի սահմանափակման պատճառով ոնց որ պետք է ավարտեմ։ Մաղթում եմ մեծ քանակի գինիներ, հայտնի գինիներ, ես, այո, ես էլ դասում արդեն խմել եմ, ճիշտ է, ուրբաթ երեկո գինու հետ, եւ ես մտորում եմ, այո, ուրբաթ երեկո, իմ մոտ ոնց որ այդ վերջին երեք եթերը տենց հաստացվել, որովհետեւ ես Քրիստինաներ եկի, եթե Քրիստինաներ եկել Արմենիայից, եւ Լիլիթի հետ Ղարայան խմեցին հիմա, փաստորեն ստացվում ինչ որ ավանդույթ է, բոլորից հաջողություն, ճիշտ մասնագիտության ընտրություն, եւ եթե դա գինեգործությունն է, ապա կան բազում հնարավորություններ Հայաստանում, եւ իսկապես Հայաստանը որպես գինեգործական երկիր մեծ ապագա ունի, եւ ինչու՞ չէ, ինչու՞ չգնալ այստեղ։ Այո, գինի խմեք, եղեք առողջ, մնացեք առողջ, եւ օգնեք նաեւ, մենք շատ մեծ սիրով ենք սա պատրաստում ձեզ համար, վայելեք ընտանիքով, ընկերներով, շատ գինի խմեք, որպեսզի մեր ոլորտն էլ զարգանա, ու մենք նոր ավելի շատ հետաքրքիր գինիներ արտադրենք ձեզ համար։ Բոլորին bon weekend, լավ հանգստյան օրեր, տեսցուն բոլորին, շնորհակալություն, որ մեզ հետ էիք այսօր, շնորհակալություն Զառաջան։ Ձեզ, մենք էլ շնորհակալ